Հակակոռուպցիոն կոմիտեի վարույթում գտնվող քրեական գործով ոստիկանության ներքին անվտանգության վարչության օպերատիվ աջակցությամբ կատարված քննության հաստական տվյալներ են ձերկ ել, որ Բարեկային ծառայության Երևանի գրդի 4-րդ գումարտակի Բարեկ ԱԱ-ն տեղեկանալով, որ առանց ապա պայմանագրի մեքենա վարելու համար Բարեկ ՎՄ-ի կողմից իր ցանոթի նկատմամբ 100 000 դրամ ตุղանք նախատեսող վարչական իրավախախտման արձանագրությունը կազմվել, հիշալ Բարեկին դրդել է կատարել աշտոնիական կեղծիկ։ Մասնավոր պես ՎՄ-ի կողմից արձանագրվում նշվել է թե իբրև քաղաքացին դուգանվել է երթևեկության ժամանակ հերրախոսակապից օգտվելու համար, որի արդյունքում 100000 դրամի փոխարեն վերջինը ստուգանվել է 10000 դրամով։ Այնուհետև հիշալ քաղաքացին տեղեկանալով իրավախախտման փաստը ոչ պատշաճ արձանագրելու եւ դրանով հeականորեն նվազ չափով վարչական պատասխանատվության ընդարկվելու մասին բարեկային ծառայության Մեկ այլ աշտոնատարանձի ԱՄ-ի միջնորդությամբ իր օկտինակն հայտապորինի գործողություն կատարելու համար ԱԱ-ին տվել է քաշարք։ Բացի այդ, նախաքաննությամբ ձեր կերված տվյալների բարեկանն բարբերաբար չի արձանագրել Մեկ այլ քաղաքացու իր ցանոթ ԳՄ-ի կողմից կատարված ճանապարհային երթևեկության կանոնների տարբեր խախտումներ։ Իր հերթին հիշել քաղաքացի ճանապարհային երթևեկության ԱԱ-ի հովանավորչությունն ու թողտվությունը ստանալու եւ հետագայում իր կողմից կատարվելիք իրավախախտումների համար վարչական պատասխանատվությունից ազատվելու համար նշված բարեկին տվել է քաշարք։ Ձերկ βέρված հանցավոր համաձայնության շրջանակներում ԳՄ-ն հետագայում շարունակել է ճանապարհային երթևեկության կանոնների խախտումը տրանսպորտային միջոցներ վարելը, սակայն հայտնաբերված իրավախախտումները չեն արձանագրվել ակնհայտ ապօրինի գործողության համար եւ կաշառք ստացած Բարեկ ԱԱ-ի անձնական միջնորդությամբ։ Մարտի 14-ին Բարեկային ծառայության աշխատակից Ա-ն ձերբակալվել է կաշառք ստանալու եւ այլ հանցավոր արարքներ կատարելու կասկածանքով։ Իդեփ վերջինիս բնակարանի խուզարկությամբ հայտնա վերվել են ռազմամթերք հանդիսացող փամփուշտներ։ Նույն օրը ձերբակալվել է նաև Բարեկին գաշարք տված Քայակացի ԳՄ-ն, որին մարտի 15-ին մեгаդրանքի առաջադրվել խափանման միջոցը կալանք։ Մարտի 16-ին ԱԱ-ին մեгаդրանքի առաջադրվել եւ քննիչի կողմից միշտորթություն է ներկայացվել Երևանի ինធանուր իրավասության դատարան նրանկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց ընտրելու համար։ Գաշարքի միշտորթություն եւ պաշտոնական կեղծիք կատարած միューズ Բարեկների, ինչպես նաեւ գաշարք տված եւս մեկ անձին նկատմամբ քրեական հետապնդում է հարուցվել։ Նրանց նկատմամբ որպես խախանման միջոց են տրվել ստորագրությունը չհերանալու մասին։ Վերջիններս տվել են խոստովանական ցուցմունքներ, նախաքննությունը շարունակվում է։ Ծանոթում՝ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական տվյալների պաշտպանության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած տվյալ վճռով։